ԱՄՆ դեսպանատունը ներկայացնում է։ Հայ-ամերիկյան դիվանագիտական կապերի հաստատման 25-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակներում ԱՄՆ դեսպանատունը սկսել է ամերիկյան մշակութային շրջագայություն ծրագիրը, որի հերթական կանգառը Գյումրիում էր։ Միջոցառման շրջանակներում Գյումրիում ցուցադրվել են ամերիկյան ֆիլմեր։ Այս ծրագրի մեջ ներառված են մի քանի վավերագրական ֆիլմեր, որոնցով մենք այցելելու ենք 8 մարզային քաղաքներ։ Այսօրվա կեսօրին ցուցադրվող ֆիլմը երիտասարդ կանանց պատմություններ են եւ այն դժվարությունները, որ իրենք կարողացել են հաղթահարել։ Նաեւ ցանկանում ենք հանդիսատեսին ներգրավել եւ քննարկել եւ ֆիլմից առաջ ակնկալիքները եւ նաեւ ֆիլմից հետո թե ինչ տեսան եւ ինչ տվեց ֆիլմը իրենց, եւ այդ նպատակով մեզ այսօր միացել է հայտնի կինոռեժիսոր։